Ազատ և առաքինի որիորդ, հոգատար մայր և ամուսնու սիրելի կողակիցը։ Այսպիսի հատկանիշներով են օժտված հայոց թագուհիներ նվիրյալները, գիտահանրամատչելի ֆիլմի հերոսուհիները։ Նրանց կերպարներում ամփոփված է հայ կնոջ բոլոր առաքինությունները, նաև անկոտրում ոգին։ Ֆիլմը նկարահանվել է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արտակ Մովսիսյանի «Հայոց թագուհիները» գրքի հիման վրա։ Շատ կարևոր է իմանալ, թե ինչպիսի կյանքով, ինչպիսի կենցաղով են ապրել նրանք, ինչպիսի մայրեր են եղել, ինչպիսի քույրեր, ինչպիսի դուստրեր։ Ֆիլմի ստեղծման աշխատանքները սկսվել են դեռ 2020 թվականին։ Պատմաբան Արտակ Մովսիսյանի, ռեժիսոր Արտակ Ավդալյանի եւ այլ նվիրյալների կողմից։ Պատմաբանի, որը նաեւ ֆիլմի սցենարիստն էր, անժամանակ մահը դանդաղեցրեց գործը։ Արտակ Մովսիսյանը Մայր բուհի պատմության ֆակուլտետի հայոց պատմության ամբիոնի վարիչն էր։ Նա պատմական 8 ֆիլմի հեղինակ է, այդ թվում պատմության կործանարարները Ադրբեջան, ֆիլմի, որը թողարկվել է 3 լեզուներով։ Պատմաբանը մշտապես պայքարել է իշխանությունների որոշումների դեմ, որոնք հայոց պատմության առաջնային նշանակությունը ռիսկային էին դարձնում։ Երկրի համար դժվար ժամանակներում Արտակ Մովսիսյանը անակնկալ կորոնավիրուսից մահանում է։ Զգացողությունները շատ տարբեր էին, որովհետև ես համոզված եմ, որ Արտակը աշխատանքի ընթացքում մեր կողքին էր, կոնե նրա ոգին մեր կողքին էր, իսկ մոնտաժի ժամանակ շատ ավելի բարդ էր ինձ համար, որովհետև ամեն օր տեսնել նրան էկրանից, ամեն օր լսել ձայնը, ամեն օր լսել այն խոսակցությունները, որ հարցազրույցների արանքում են, հումորները, նկատակները, որ անում էինք, շատ բարդ էր ինձ համար։ Հավերագրական ֆիլմում ներկայացված են հայոց պատմության ինչպես բոլորիս ծանոթ, այնպես էլ երկրորդական կերպարներ։ Երեք մասնոց ֆիլմի կենտրոնում, սակայն, հայ թագուհիներն ու իշխանուհիներն են։ Ռեժիսորն անկեղծանում է. աշխատանքի ամբողջ ընթացքում զգացել է Արտակ Մովսիսյանի ներկայությունը։ Բարդ էր առանց լավագույն ընկերոջ գործը գլուխ բերել։ Մենք ցավոք սրտի բյուջե չունեցանք, որպեսզի կարողանանք մարդկանց վճարել։ Մեր կողքին կանգնեցին Արտակի և իմ մի քանի ընկերներ, որ մենք կարողանանք այդ զգեստները կարել, թագերը պատրաստել, նկարառումները անել, և բավականին շատ զգեստներ մենք կարեցին։ Մենք վերցրել ենք սկիզբը Անահիտ Դիցուհի, որը բոլոր թագուհիների համար էտալոն էր, և մինչև մեր օրերը ես համարում եմ մինչև Մայր Հայաստան։ Արտակ Ավդալյանի խոսքով ամբողջ անձնակազմն աշխատել է մեծ նվիրումով, անգամ ֆինանսական սխությունը չի խանգարել, հանդիսատեսի ծափողությունները փաստեցին, ֆիլմը տպավորիչ է ստացվել։ Զարուհի Սահակյան, Տարոն Ղանդիլյան, Հենրիկ Սիմոնյան, Երկիրն Այսօր։